Նոր բևեռիստեղծման նպատակով կամ համագործակցության հնարավորությունները ճշտելու նպատակով տարբեր կուսակցությունների հանդիպումները շարունակվում են։ Այսօր հերթական հանդիպումը կանա ժառանգության գրասենյակում երեկոյան, ինչ վերաբերում է մարտի 16-ին Հայաստանի քաղաքացիներից մեր գաղափարակիցներից մեկի բնորոշմամբ մարտի 16-ը 21 թվականի մարտի 16-ը իր եղերականությամբ, իր ողբերգականությամբ հայ ժողովրդի համար ոչ միայն պակաս չէ, քան ապրիլի 24-ը, այլ մի բան էլ ավերին է, որովհետև ամրագրում է ապրիլի 24-ի բացասական հետևանքները և 70 տարվա համար նախապատրաստեց ցեղասպանության աստիճանական շարունակումը։ Այսօր էլ նա շարունակում է գործը, եթե ապրիլի 24-ը որպես երևույթ 1918 թվականի թուրքական դատարաններով կասեցվեց որպես պետական քաղաքականություն, ապա 21 թվականի մարտի 16-ին սկսվածը շարունակվում է առ այսօր։ Ռուսաստանի և Թուրքիայի հարաբերությունները կարգավորվում են այդ պայմանագրով, պայմանագիր, որը ապօրինի է և ինչ-որ չափով շրջանակների մեջ է դնում Հայաստանի արտաքին քաղաքականությունը։ Գալով սահմանադրական բարեփոխումներ կոչված, ճակերտավոր բարեփոխումներ կոչված իշխանությունների նախաձեռնությանը, պիտի սկսեմ ամենակարևորից։ Ասել ենք մի ժամանակների, երբ ամեն հայ մարդ պիտի որոշի, ում հետ է ինքը, Պարոյիր Հայրիկյանի և նրա գաղափարակիցների, թե մյուս կիսագրագետների, անիրազեկների, ծաղկվածների կամ լավագույն դեպքում ինչ-որ նախընտրությունների տրված միամիտների լավագույն դեպքում։ Ինչու եմ այսպես շեշտակի դնում, որովհետև այսօր ներկայացվող տեսակետների մեջ կա մենք այսպես ենք կարծում մոտեցումը և կա ժողովրդի համար ճիշտն այս է, քաղաքացիների իրավունքները ընդլայնվում են այս դեպքում։ Բոլոր քաղաքական կոչված ուժերը և քաղաքական գործիչները խոսում են մի բանի մասին, մենք կարծում ենք, որ այսպես կլինի։ ԱԻՄ-ը ներկայացրել է հայեցակարգ, որը ցույց է տալիս անառարկելիորեն, որ քաղաքացիների դերակատարությունը կարող է ավելանալ միայն այս դեպքում։ Ուստի այսօր ցանկացած առողջ մարդու, ցանկացած բանական մարդու, հայ մարդու գլխավոր խնդիրն է որևէ առիթով, որևէ պահի, որևէ ամբյունից մշտապես ասել, ինչու չեք անդրադառնում ձեզ պաշտոնապես ներկայացված բացարձակ ժողովրդավարության համակարգին։ Սեպտեմբեր ամսին, 2014 թվականի սեպտեմբեր ամսին, լրագրողների ուղեկցությամբ, Սահմանադրական դատարանի նախագահին անձամբ և նրա օգնականներին 12 օրինակով տրվել է դեպի բացարձակ ժողովրդավարության դիրքը, ԱԻՄ ներկայացուցչական համահավաքի կողմից հաստատված ապրիլ ամսին, 2014 թվականի ապրիլ ամսին հաստատված ԱԻՄ հայեցակարգը և ուղերձ, որն է պատճառը, որ դուք լկտիաբար աշխարհով մեկ հայտարարում եք, որ այլ հայեցակարգ չկա։ Սա սկզբունքային գնահատական է, ինչ վերաբերում է մասնագիտական վերլուծություններին, ապա այստեղ նույնպես խորանալ պետք չէ։ Սրիկա են բոլոր նրանք, ովքեր ասում են, որ ժողովրդի մասնակցությունը պակասեցնելով համապետական կյանքին կարելի է բարեփոխում կոչել սահմանադրության մեջ կատարվող փոփոխությունները։ Ես ավելի խիստ բառերի եմ պատրաստ, որովհետև ամեն ինչ սկսվում և ավարտվում է մարդով։ Կա մարդ, կա հայ մարդ, կա Հայաստանը, կա հայ ժողովուրդը։ Չկա հայ մարդը, ոչնչացվում է հայ մարդը, նշանակում է ոչնչացվում է, շարունակվում է 1915 թվականի ցեղասպանությունը։ Այսօր մեր համբակները, տգետները և սրիկաները խոսում են այն բանի մասին, որ ժողովրդի դերակատարությունը համապետական կյանքում պետք է երկու անգամ պակասեցնել։ Ես նրանց այլ կերպ կոչել չեմ կարող։ Եթե անցյալում կասկածում է, ասում է, չեն հասկանում, հիմա տեսնելով մեր նախաձեռնությունների հանդեպ գործադրվող դավադիր լռությունը, անտեսումը, մոռացության մատնելը, ասես ԱԻՄ-ը չկա, ասես 2013 թվականին ոչ միայն Հայրիկյանի վրա կրակեցին, այլ կրակեցին ԱԻՄ-ի վրա և բոլորի ոչնչացրին։ Նրանք խոսում են տարբեր բաների մասին։ Ուրեմն ամենախիստ խոսքերով ցանկացած հայ մարդ պիտի ասի, նա ով հայերի նկատմամբ ցեղասպանությունը իրականացրել, սրիկա է։ Նա ով այդ ցեղասպանությունը որևէ ձևով շարունակում է այսօր, սրիկա է։
քաղաքացու պետության կառավարմանը մասնակցելուց հետ պահող դրա մասնակցությունը նվազեցնող մարդը քաղաքացու ոչնչացման քաղաքական ոչնչացման կողմնակիցն է եթե ավելի մեն բառով կարելի է դա բնութագրել թող բնութագրեն բայց կարծում եմ որ ցանկացած բանական մարդ ավելին կասի այսօր միայն ժառանգության հետ չի հանդիպում այսօր հանդիպում ենք առնվազն պահպանողական կուսակցությունը ժողովրդավարական հայրենիքը ԱԻՄ-ը եւ ժառանգությունը այո համազգային շարժման քարտուղարության ներկայացուցիչ հետ նույնպես խոսել եմ այնտեղ խնդիր կար վաստավոր իջևան պիտի մեկներ եթե նրանց ղեկավարությունից մարդիկ կլինեն նաեւ այո համազգային շարժում կարող եմ ասել որ մենք հիմնականում համաձայնության եկել ենք դա բարբերաբար հանդիպել եւ միասին քննարկել բոլոր հարցերը այսօր օրակարգում լինելու է հստակեցումը համանդրական շագերտավոր բարեփոխումներ կոչվածի նկատմամբ մեր վերաբերմունքը եթե ես մինչեւ վերջին շրջանում համանդրական բարեփոխումների դրամաբանության մեջ չէի տեսնում հայասպանությունը ապա այս երեք օրերին ինձ համար ակնհայտ դարձավ քաղաքական սպանության հայ ազգի քաղաքական սպանության փորձը հերթական եթե Ռոբերտ Քոչարյանը տեսեք սկսենք Լևոն Տեր-Պետրոսյանից Լևոն Տեր-Պետրոսյանը գրել էր համանդրություն որը միայն իր համար էր ինչու եմ ես ձեր հարցին պատասխանելով ասում թե ես ինչի եմ կարևոր համարում այսօր այդ հարցի քննարկումը ինք ուսակցությունների կողմից որովհետև շատ լուրջ հարց է Ռոբերտ Լևոն Տեր-Պետրոսյանը գրել համանդրություն իր համար մեծ ճիշերով նաև որոշակի զոհաբերությունների գնով ազգային ինքնորոշում միավորմանը հաջողվեց 98 թվականին սկսել այդ համանդրությունը բարեփոխելու գործը ես գլխավորում եմ գործը որպեսզի ամեն ինչ Լևոն Տեր-Պետրոսյանի ձեռքից վերցվի եւ գոնե ինչ որ բան տրվի ժողովրդին այդ ընթացքում Ռոբերտ Քոչարյանը մխրճվեց եւ նաեւ ինչ որ բան փոխեց իր օգտին 4 տարով ընտրվող ազգային ժողովը դարձրեց 5 տարով ընտրվող դա բոլոր բռնապետների ցանկությունն է Հիմա եկել է Սերժ Սարգսյանը, մտածում է, որ ժողովուրդը կարող է նախագահ ընտրել, ի՞նչ անա, որ ինքը նախագահ չընտրի։ Մենում ենք գյադեկին կհավաքենք, գյադեկով կընտրենք։ Սա էլ գնում է ճանապարհով։ Սրանք ցեղասպանության հարյուրամյակին խոսում են հայ ժողովրդի քաղաքական միտքը նվազագույնի հասցնելու, որը նշանակում է ոչնչացնելու մասին։ Դրա համար այսօրվա մեր հանդիպման ժամանակ ես ուզում եմ լսել, տեսնել, թե որքանով ենք մենք համախոհ այս սպառնալիքի հարցում։ Չնայած այս քարմուտ գույներին, այսպես ասած, այնուամենայնիվ ասույցի սկզբում ասացիք, մոտեցել են երջանիկ ժամանակները, դա ճակերտավոր էր։ Դա ճակերտավոր էր նրանով, որ կամ պիտի լինեք Հայրիկյանի հետ, ինչպես 1987-88 թվականներին էր, կամ անկախականների հետ պիտի լինեք, կամ Բաշի Բոզոկների, որոնք Ղարաբաղ էին գոռում։ Աշխարհում այդպեսի բան ընդունված չի։ Ազգեր գերության մեջ է, Ուկրաինան այսօր տեսեք ասում եմ մենք պատրաստ ենք կորցնել մեր բնակչության կեսը միայն թե ազատ լինենք իսկ մեզ այն ժամանակ ասում են Հայրիկյան եւ ձեր ընկերներ դուք սխալ եք լռեք մենք այսօր պիտի Արցախը վերցնենք ոչ մի ազատություն ոչ մի անկախություն բայց ի վերջո մարդիկ կանգնեցին իմ կողքին իմ գաղափարների կողքին մեր կողքին ուրեմն այդ երջանիկ ժամանակներից մեկն է կամ կանգնեն իմ կողքին մեր գաղափարների կողքին որ նույնն է նշանակում է քաղաքացու իրավունքը ընդլայնելու գաղափարի օգտին կամ կգնան քաղաքացու իրավունքները նվազեցնելու ազգը որպես քաղաքական կառույց ունեցող հաստատություն վերածնելու ճանապարհով ես դա նկատել եմ այսօր շատ խոսել չեմ ուզում շնորհակալ եմ ձեր ներկայության համար եթե հարցեր կան ովքեր ցեղասպանությունն իրականացրել նրանք սրիկա են ովքեր այսօր են ցեղասպանությունը իրականացնում նրանք նույնպես սրիկա են սա պիտի լինի բալանսը Այսօր համանդրական բարեփոխումների անվան տակ սկսված է հայ քաղաքական միտքը ոչնչացնելու հերթական